Բարև ձեզ, բարեկամներ, բաց TV-ն եթերում է և ողջունում են բոլոր նրանց, ովքեր սովորականի պես մեզ հետ են, դիտում են բաց TV-ի հաղորդումները։ Մենք այսօր տաղավար ենք հրավիրել մի անձնավորության, ով ընդհանրապես բավականին ակտիվ է, տարբեր հեռուստաեթերներում, հատկապես վերջին շրջանում երևի ձեզանից շատերն նրան տեսել են, և իհարկե այն մեկնաբանությունները, վերլուծությունները, որ նա տալիս է, իսկապես շատ ինքնատիպ են, հետաքրքիր և պատահական չէ, որ նա նաև բաց TV-ի մշտական բարեկամներից մեկն է։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Գարեգին Չուքարյանն է այսօր մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Պարոն Չուքարյան, դե ես ասացի, որ դուք իսկապես բավականին ակտիվ եք, բոլոր, ասենք, հարցերի շուրջ կարևոր միշտ պատրաստ եք զրուցելու, բաց, անկեղծ, թափանցիկ, և ես ուզում եմ առիթից օգտվելով այսօր մի փոքր այսպես անկեղծանալ ձեզ հետ, ձեր կարծիքը լսել այն ամենի մասին, ինչը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, տարածաշրջանում և աշխարհում ընդհանրապես։ Եթե պատրաստ եք նման խոսակցության, սկսենք։ Սկսենք։ Եվ այսպես ինչ իրավիճակ է ի վերջո այսօր Հայաստանում, տարիներ է այսպես արագություն հավաքում, բայց մենք տեսնում ենք, թե ինչ հետարքիր զարգացումներ են գնում, հատկապես մեր տարածաշրջանում, ես կուզենայի մենք ավելի այսպես հանգամանորեն խոսենք, ձեր կարծիքը, ինչպիսին է իրավիճակը ռեալ։ Եթե հիշում եք Տարեբերչյան մեր հաղորդման ժամանակ, ես ասացի, որ 24 թվականը լինելու է վերիվարումների և վերադասավորումների տարի, և հենց հունվար ամսին մենք նկատեցինք դա, ոչ միայն Հայաստանում տարածաշրջանում, ամբողջ աշխարում են արագ իրադարձությունները, որոնք թեժ իրադարձությունները, որոնք տեղի են ունենում, խոսում են այն մասին, որ իսկապես այսպես հանգիստ տարի չենք ապրելու, ինչ վերաբերում է մեր տարածաշրջանին, բնականաբար այն ինչ-որ տեղի է ունենում հիմա Հայաստանում, անցյալ տարվա ոնց որ շարունակություն լինի, որովհետև Հայաստանի իշխանությունները ընդամենը արձագանքողի դերում են, սեփական նախաձեռնություններ ըստ էության չկան, այն ինչ-որ մենք տեսնում ենք որպես սեփական նախաձեռնություն, դա իրականում ադրբեջանական իշխանությունների կողմից և նաև թուրքական իշխանությունների կողմից պարտադրվող, այսպես թելադրվող գործողություններ են։ Ես նկատի ունեմ հատկապես սահմանադրության մասին խոսակցությունները, նոր սահմանադրության մասին խոսակցությունները, չորրորդ հանրապետության մասին խոսակցությունները, որովհետև թվում է, թե այդ խոսակցությունները Հայաստանում շուտվանից կային, հա, չորրորդ հանրապետության, բայց եկեք տեսեք, որ հենց հիմա չգիտես ինչի դրա մասին խոսք եղավ, երբ որ ադրբեջանցիները սկսեցին խոսել այն մասին, որ Հայաստանի թե սահմանադրությունը և թե հռչակագիրը անգամ փոխելու կարիք կա։ Եվ մենք տեսնում ենք այդ նախաձեռնությունները Հայաստանում։ Իրական ժողովրդի մեծ մասին թվում է, որ ովքեր տեղյակ չեն, ովքեր չեն հետևում, իրենց թվում է, որ դա ընդամեն տեղական նախաձեռնություն է։ Բայց դա պարտադրված թելադրանք է Հայաստանին, և մենք կարծում ենք այսօր դրա մասին կզրուցենք։ Այո, այո, անպայման, և կուզենայի, որ փակագծերը հնարավորինս շատ բացեիք, ի վերջո ինչ է իրական պատկերը, ինչպիսին է իրական պատկերը, և ուր կարող ենք հասնել։ Ես օրինակ ասեմ, որ ավելի հասկանալի լինի, թե ինչպես է ադրբեջանական կամ թուրքական օրակարգը մտնում մեր կյանքի մեջ, մի բառի օրինակով։ Նկատած կլինեք, որ այն բոլոր ուժերին, որ ովքեր համաձայն չեն եղել, նախև առաջ ազգային ժողովրդավարական բևեռն էր, որ համաձայն չէր նոյեմբերի 9-ի 10-ի այդ հայտնի համաձայնագրին, բայց տեսեք, այդ բոլոր ուժերին, նաև մեզ, սկսել են կոչել ռևանշիստ։ Հիմա այդ խոսքը ինչպես մտավ հայկական տեղեկատվական դաշտ։
Սկզբից դրա մասին խոսում էին ադրբեջանցիները, փորձելով նենգափոխել հայ ժողովրդի դիմադրական ուրեմն շարժումը, այն մարդկանց, ովքեր այդ անարդարությունը, որը տեղի է ունեցել Արցախում մեր ժողովրդի հետ, ովքեր չեն կարող համակերպվել այդ ամեն ինչի հետ, նրանց կոչեցին ռևանշիստներ, փորձելով նմանեցնել նրանց այն գերմանական ռևանշիստների, որոնք թե առաջին համաշխարհային պատերազմի, թե երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքների հետ համաձայն չէին. Եվ այդ խոսքը կամաց-կամաց աննկատ կերպով սկսեց օգտագործվել Հայաստանի իշխանությունների կողմից. Սա մի օրինակ է նրա, թե ինչպես է օրակարգը ձևավորվում սկզբից թուրքական աշխարհում, հետո ներբերվում Հայաստան որպես եւ ներկայացվում արդեն տեղական իշխանությունների կողմից։ Եվ սա այս օրինակը փաստորեն, եթե այդպես է, բայց ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի կապիտուլանտ աշխարհում ստորագրում է կապիտուլյացիայի պայմանագիր, ուրեմն պետք է մենք հասկանանք, որ բոլոր այն մարդիկ, ովքեր համաձայն չեն, ռևանշիստներ են, բայց իրականում այդպես չի, որովհետև նույն Ֆրանսիայում, եթե նկատեք, երբ որ Պետենը ստորագրեց կապիտուլյացիոն պայմանագիրը գերմանացիների հետ, դեգոլի շարժումը, որը սկսվեց, որը կոչվեց դիմադրական շարժում, դիմադրության շարժում, երբևիցե պատմության մեջ այդ ռևանշիստ անուն չի օգտագործվել, այսինքն ռևանշիստ, ֆաշիստ այդ զուգորդությունը, որը որ ներբերվեց Հայաստան, դա նենգափոխում էր այն դիմադրական շարժումը, որը Հայաստան ծնվել է։ Ես ուղղակի սա օրինակ եմ բերում, թե ինչպես է թուրքական օրակարգը աշխատում Հայաստանում։ Այսինքն, առաջի անգամ պատմության մեջ մենք ունենք պրոթուրքական մի կուսակցություն, որը իշխանության է եկել եւ թուրքական օրակարգն է առաջ տանում Հայաստանում։ Եթե երկու խոսքով ասեմ, դա Արարատի առաջ մուղամ երկելու քաղաքականությունն է։ Պարոն Շուկան ջան, տեսեք, տարածաշրջանում ասենցի հետաքրքիր զարգացումներ են գնում։ Տեսեք, Վրաստանում արդեն բավականին հետաքրքիր իսկապես իրադարձություններ են տեղի ունենում։ Գարեբաշվիլին էլ հայտարարեց, որ ինքը թողնելու է վարչապետի պաշտոնը, դառնալու է վրացական երազանք իշխանության նախագահ, որի նախագահն էլ կգա որպես վարչապետ Վրաստանում։ Դե Վրաստանի զարգացումը իհարկե այդ դեպքերի հաջորդականությունը մեզ հետաքրքիր է, որտեղ Վրաստանը այն եզակի երկրներից է մեր հարևան, ում հետ մենք պիտի կարողանանք կայուն բարեկամություն հաստատել, եւ կյանքը ցույց տվեց, որ եթե մեր շրջապատված երկրներից վերցնենք Վրաստանն ու Իրանն, որ Հայաստանին ավելի օգեհարազատ են, եւ այդ զարգացումները կարող են մեզ հետաքրքրել։ Այն ինչով եք բացատրում Վրաստանում տեղի ունեցող այսպիսի բարեփոխումները, որ Վրաստանին տարավ հասցրեց Եվրոխորհուրդ։ Եվրոպական միություն, որովհետև իսկապես այս երկուսը պետք է տարբերենք իրարից, Եվրոպայի միությունը եւ Եվրոպական խորհուրդը, հիմա ես կասեմ դրա մասին, բայց այո, ճիշտ եք ասում, որ Վրաստանը հատկապես տարվա վերջում շատ լուրջ քաղաքական այսպես փոփոխություն տեղի ունեցավ, երբ որ Վրաստանին շնորվեց նոր կարգավիճակ, Եվրոպական միության անդամության տեխնացիոյի կարգավիճակ, սրանով նշանավորվեց Եվրոպական միության ռազմավարական մուտքը հարավային Կովկաս, եւ դրա որպես շարունակություն 24 թվականի ընթացքում մենք տեսնելու ենք շատ բուրն իրադարձություններ հենց Վրաստանում, ինչու այն հանգամանքը, որ այն գինը, որը վճարվեց Վրաստանը, վճարեց Վրաստանը այդ կարգավիճակը ստանալու համար, դա ֆրանսիական զենքերի տարանցիկ մուտքներ դեպի Հայաստան։ Դուք գիտեք, որ դա շատ բուրն հակազդեցություն առաջացրեց Ադրբեջանում եւ Թուրքիայում, նրանք դժգոհեցին, բայց Վրաստանում այն ուժերը, ովքեր ավելի պրոեվրոպական են, այդ թվում նաեւ իշխող կուսակցության մեջ, նրանք փաստորեն այդ գործողությունը կատարեցին, եւ բնականաբար հակազդեցությունը նաեւ
ոչ միայն թուրքական կողմից, այլև ռուսական կողմից 24 թվականին սպասվում է եւ Իվանիշվիլու վերադարձը քաղաքականություն, հայտարարությունը, որ ինքը վերադառնում է քաղաքականություն, հենց կապված է դրա հետ, այսինքն այն ուժերը, ովքեր փորձում են դիմադրություն ստեղծել Վրաստանի այս շարժին դեպի Եվրոպա, իրենք փորձում են Իվանիշվիլու միջոցով դա տեղի իրականացնել եւ այն կուսակցական իշխանական փոփոխությունները, որոնք իշխող կուսակցության մեջ հիմա մենք նկատում ենք, դրա հետևանք են։ Բնականաբար վրացական հասարակության մեծ մասը պրոեվրոպական կողմնորոշման է պատկանում, ի տարբերություն իշխող կուսակցության, որը նույնպես իր մեջ կիսվել է։ Հիմա ես կարծում եմ, որ Վրաստանը առաջիկա ամիսներին բավականին այսպես պայքարի թատերաբեմ է լինելու եւ անգամ վտանգ կա, որ փորձ կանեն հատկապես ռուսական ուժերը, որպեսզի Վրաստանում քաղաքացիական ընդհարումներ ստեղծեն, անգամ քաղաքացիական պատերազմ, որպեսզի փակվի այն լոգիստիկ ճանապարհը, որով Եվրոպան պիտի հասնի Հայաստանին եւ դեպի հասնի իրանական սահման։ Ահա այսպիսի, ես կարծում եմ, տրամաբանություն կա այն երևացող շարժի մեջ, որը կատարվում է Վրաստանում։ Պարոն Չուկարյան, ես պիտի ասեմ, որ մեր հարաբերությունները վերջին շրջանում իհարկե այսպես դրական ազդեցություն ունեն Իրանի հետ, եւ Իրանը այն երկիրն է, որը միշտ մեր բարեկամն է եղել, մեր կողքին է եւ բազմիցս հայտարարել է, որ չի ինքը թույլ տա, որպեսզի Հարավային Կովկասում ինչ որ լուրջ սահմանային փոփոխություններ տեղի ունենան առանց իր գիտության, եւ ամենակարևորը, Իրանը պատրաստ է ամեն ինչով մեզ օգտակար լինել, թե զենքի առումով, թե բանակի հզորացման, եւ թե որ ամենակարևորն է, իրեն համարում է Հայաստանի լավագույն բարեկամներից մեկը։ Իրանի հետ ինչ զարգացումներ եք տեսնում։ Որպեսզի մենք հասկանանք, որ այն բոլոր վերիվարումները, որոնք տեղի ունենում տարածաշրջանում, ավելի մեծ տարածաշրջանում, մերձավոր արևելքում, այդ ամեն ինչի մեջ կա մի անփոփոխ հանգամանք, ես կփորձեմ հիմա ներկայացնել Իրանի խորքային շահերը։ Տեսեք, մի կողմից Իրանը փորձում է դեպի Եվրոպա, դեպի Սև ծովի միջոցով դեպի Եվրոպա դուրս գալ, եւ դրա մասին բացահայտ այդ Հնդկաստանի կողմից կառուցվող Չարբահաղ նավահանգիստը, Պարսից ծոցից Սև ծով այդ ճանապարհը, դրա մասին իրենք բազմիցս ոչ թե հայտարարություններ են արել, այլ առևտրական բազմաթիվ հանդիպումներ, առևտրային քաղաքական հանդիպումներ են ունեցել այն բոլոր շահագրգիռ երկրների հետ, ովքեր այդ ճանապարհը, ուրեմն առանցքը հյուսիս-հարավ տեսնում են եւ ստեղծում են։ Բայց սա մի մասն է այն շահագրգռության, այն խորքային շահերի, որոնք ունի Իրանը կապված Սյունիքի հետ։ Եթե այսպես փոխաբերություն օգտագործեմ, դա դոմինոյի մի պատկեր է, եթե դուք նայեք Իրանի բնակչության ազգային կազմին, ապա կտեսնեք, որ սկսած Սյունիքից սկսվում է ադրբեջանական բնակչությամբ գոտի Իրանում, հետո սկսվում է իր սահմանով, Թուրքիայի սահմանով մեկ քրդական գոտի, հետո այդպես իջնում է արաբական գոտի է, դրա ուրեմն հակառակ սահմանում Պակիստանի հետ կա Բելուջիստան եւ այլն, այսինքն եւ այլ ազգային, այսպես էթնիկական միավորներ կան բնակչության։ Եթե այս դոմինոն հանկարծ ուրեմն քանդվի Սյունիքում, ապա այդ քարերը հերթով ընկնելու են, այսինքն այստեղ ոչ միայն դեպի Եվրոպա ճանապարհն է, այլ ուրեմն ամբողջ այդ թուրքական գոտին առաջանալով Սյունիքով, ուրեմն ձգողականություն է ստեղծելու, որպեսզի ադրբեջանցիները հյուսիսային, նկատի ունեմ Իրանի հյուսիսում ապրող ադրբեջանցիները, ձգվեն դեպի այդ պրոպագանդայի քարոշչության աշխատանքի շնորհի դեպի այդ թուրքական գոտին։
Դա իր հերթին ստեղծելու է ուրեմն հաջորդ դոմինոյի քարի ընկնելը, դա քրդական քարն է եւ հետո արաբական եւ այսպես, այսինքն սա գոյաբանական հարց է, լինել չլինելու հարց է Իրանի համար։ Սա երբ որ Իրանը խոսում է կարմիր գծերի մասին, չեն մեր ժողովրդին չեն բացատրում, թե ինչու է այդքան Իրանը շահագրգռված, որպեսզի Սյունիքը ամուր պատկանի Հայաստանին։ Ես հիմա փորձեցի ուղղակի շատ պատկերավոր ցույց տալ, թե ինչքան կարևոր է Սյունիքը, որտեվ այդ այն դոմինոյի քարն է, որը քանդելու է այդ ամբողջ շարքը։ Հիմա անկախ նրանից, թե ինչ իշխանություն կլինի Իրանում, Իրանի շահերի, խորքային շահերի մեջ մտնում է ԱԵՍ գիտակցությունը, եւ իրենք այդ գիտակցությունից դրտված անցյալ տարի այդ լարումը, որը առաջացավ, 1 տարի է արդեն այդ դեսպանատան հետ կապված դեպքը, որ եղավ Թեհրանում, ադրբեջանական, եթե հիշում եք, հիմա դատն է սկսել Թեհրանում եւ ուշի-ուշով բոլորը հետևում են, որովհետեւ կախված այդ դատի արդյունքներից մի մեկ անգամ եւս երևալու է իրանական քաղաքականությունը, որտեւ այնտեղ խոսում են նրա մասին, որ այդ մարդը հոգեկան շեղումներ ունի եւ ուրեմն իրեն դատել հնարավոր չի։ Ահա այսպիսի զարգացումներ կան Իրանում, չմոռանանք նաեւ, որ մարտ ամսից սկսվում են Իրանում իշխանության տրանզիտի գործընթացը, պարլամենտական ընտրություններին է պատրաստվում Իրանը, նաեւ ուրեմն իրենց ռահբարին, այսինքն Խամենեի հետ կապված այդ խորհուրդը, որը որ ընտրություն է կատարում, նրանց կազմի նաև թարմացում է տեղի ունենալու, սա իշխանության տրանզիտ է, որոշակի անորոշություններով, ներքին պայքարով Իրանում, բայց բոլոր դեպքերում ասեմ ձեզ, որ Իրանի անկախ նրանից, ով կգա իշխանության, Իրանի խորքային շահերը կապված Սյունիքի հետ մնալու են նույնը։ Կա այստեղ տարբերություն կարող է լինել, թե ինչքան շուտ կարող է փոխվել Իրանի քաղաքականությունը հանդեպ արևմուտքը։ Մենք բայց շատ լավ գիտենք, որ Իրանի իշխանություններում միշտ է թևը եղել է, որը ձգտել է արևմուտքի հետ վերականգնել համագործակցությունը, անգամ Այաթոլաների իշխանության պարագայում 2015 թվականին միջուկային գործարքը կնքվեց, որը պայթեցվեց Տրամպի կողմից։ Հիմա խնդիրը հետևյալն է, որ այն ուժերը, ովքեր հյուսիսից փաստորեն Եվրոպական միությունը արևմուտքը մոտենում է Իրանի սահմանին, դա չի նշանակում, որ իրանցիները այդ համագործակցությանը հենց Հայաստանի տարածքում արևմուտքի հետ դեմ են։ Իրենք հակառակը, իրենց պետք է սանկցիաների տակից դուրս գալ բոլոր իշխանությունները, ով էլ գա իշխանության, եւ դրան ձգտելու են։ Ուրիշ հարց, որ հիմա այն արտաքին հարաբերությունները, հատկապես Միացյալ Նահանգների հետ, որ շատ սրված են, կապված Իսրայելի հետ, դա ավելի շատ Իսրայելի ցանկությունն է, որ բախում լինի Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի մի կողմից եւ Իրանի միջեւ, եւ մենք տեսնում ենք ամեն օր ինչ որ պրովոկացիաներ են տեղի ունենում, սադրանքներ են տեղի ունենում, բայց երկու կողմերն էլ, թե ամերիկյան ադմինիստրացիայի բարձրագույն ղեկավարություն, թե Իրանի, անդադ փորձում են այդ բացատրել, որ դա սադրանքներ են, որոնք իրականում ներքին պրոքսիներին օգտագործելու, հա, խնդիրներ են, եւ անգամ հարվածները, որ փոխադարձ լինում է, Իրանի տարածքից դուրս է լինում, այնպես որ երևացող եւ չերևացող քաղաքականություն կա մեր տարածաշրջանում։ Ըստ էության, մենք բոլորս հասկանում ենք, որ հատկապես Կուզեի անցյալ շաբաթվա Մակրոնի այցելությունը Հնդկաստան ընդգծել, որ այն առանցքը, որի մասին մենք անընդմեջ խոսում ենք հյուսիս հարավ, դա դրա ստեղծման աշխատանքները շարունակվում են համաշխարհային, որովհետև այդ համաշխարհային կարևորագույն առանցքներից մեկն է, որը հատկապես Իսրայելում Պաղեստինի այս պատերազմից հետո էլ ավելի կարևոր է դարձել, եւ Մակրոնը իր այցելությամբ Հնդկաստան մեկ անգամ եւս ընդգծում է, թե ինչքան կարևոր է այդ արևմուտք Հնդկաստան կայուն կապերի հաստատումը, եւ այդ ցամաքային ճանապարհները անցնում են հենց Հայաստանով։
Iarăși շատ կարևոր էր Մակրոնի այցը, ընդհանրապես ասեմ, որ միջին արևելքում էլ իրավիճակը այնպես չէ, որ շատ պատեցուկ է, Պաղեստին, Իսրայել, հարաբահականությունը, էլ չէ, Ռուսաստան, Ուկրաինա հակամարտության մասին, այստեղ ինչ զարգացումներ եք տեսնում? Դե հասկանալի է, մենք այդ դրա մասին բավականին խոսել ենք տարբեր հաղորդումների ժամանակ, որ այդ տրամաբանությունը հասկանալու համար պետք է հասկանալ, հիշել Բայդենի հայտնի հանդիպումը 21 թվականին Պուտինի հետ, վերջի հանդիպումը, որի ժամանակ հստակ ասվեց եւ առաջարկվեց Ռուսաստանին, որպեսզի ինքը կարողանա կողմնորոշվել իր հարաբերությունների մեջ Չինաստանի եւ Ամերիկայի արանքում։ Ռուսաստանը, ի դեմս այսօրվա իշխող ռեժիմի, որոշում կայացրեց հակամարտության մեջ մտնել Արևմուտքի հետ եւ փորձել ուրեմն օգտվել այն հակասություններից, որոնք կան Չինաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ։ Եվ արդյունքը մենք տեսնում ենք։ Արդյունքում Ռուսաստանը փաստորեն դուրս եկավ, կարելի ասել, արևմտյան բոլոր տեսակի համագործակցական մեծ ծրագրերից, կան հիմա ինչ-որ իհարկե առևտուր դեռևս գոյություն ունի, բայց հասկանալի է, որ ամեն ինչ սկսում է երկրորդ սառը պատերազմին նմանվող իրականություն ստեղծվել, որոշակի թեժ կետերով, առայժմ ոչ ուղիղ ընդհարումներով Արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ, որտեղ ընդհարումները հիմնականում հիմա առայժմ Ուկրաինայում են, բայց գնալով ավելի շատ Արևմուտքը, ի դեմս ՆԱՏՕ-ի երկրների նախև առաջ եւ Ֆրանսիան օրինակ, դուք տեսակ էլի անցյալ շաբաթեր, որ չէ, մի գուցե 10 օր առաջ էր, Մակրոնը խոսեց նրա մասին, որ ֆրանսիական տնտեսությունը պետք է ռազմական ռելսերի վրա դնել։ Եվ սա խոսում է ոչ միայն Մակրոնը, սրա մասին խոսում է Մեծ Բրիտանիայի իշխանությունները, ամբողջ Շվեդիայի ՆԱՏՕ մտնել, Շվեդիա եւ Ֆինլանդիա, երկրներ, որոնք չեզոքություն են փորձել պահպանել վերջի ամբողջ այս ՆԱՏՕ-ի տարիների ընթացքում, ստեղծման իրենք որոշում կայացրեցին, չէ, մենք հիմա այն պահն է, որ պետք է Ռուսաստանի առաջ պատներ ստեղծել, որովհետև այն ագրեսիվ հարձակողական հայտարարությունները, հետո նաև գործողությունները, որ իբրև թե ռուսական կայսրությունը պիտի վերականգնվի, ուրեմն նախա սովետական, հանգեցրեց այսպիսի արտնացման Արևմուտքում։ Դե դուք պատկերացնում եք, թե այդ ուժերը, որոնք հիմա կսկսեն աշխատել եւ արդեն աշխատում են, ռազմական արդյունաբերությունը Եվրոպայի, եւ արդեն խոսում են նրա մասին նորից, որ Եվրոպան պետք է միացյալ բանակ ստեղծի ՆԱՏՕ-ից դուրս, այս բոլորը ընթացքները խոսում են այն մասին, որ սա երկարաժամկետ հակամարտություն է լինելու Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև, քանի դեռ Ռուսաստանը չի փոխում իր քաղաքականությունը կապված ավելի մեծ հակամարտության հետ, որը Միացյալ Նահանգների եւ Չինաստանի միջև է։ Եվ այդ պարագայում մենք գործ ունենք երկարաժամկետ, ես չեմ կիսում այն կարծիքները, որոնք ասում են, որ նոր համաշխարհային պատերազմ է լինելու, որովհետև սա ինքնասպանական պատերազմ կլներ, եթե միջուկային զենքը հիմա սկսեր օգտագործել։ Ոչ ոք չի կարող երաշխավորել, թե դրա օգտագործումից հետո ինչ կլինի իր հետ։ Իսկ պատերազմները ինքնանպատակ չեն, դրանք որոշակի քաղաքական նպատակ, քաղաքականության շարունակությունն են, ինչպես ասվում է։ Քաղաքական նպատակները, դրանք ինքնանպատակ պատերազմական նպատակներ չեն, այլ որոշակի տնտեսական, ուրեմն շահեր կա դրա տակ։ Այնպես որ ես չեմ կարծում, որ մենք համաշխարհային պատերազմի հետ պիտի առնչվի, բայց որ մենք ունենալու ենք շատ լարված տարիներ կապված այս բլոկերի նոր սառը պատերազմի հետ, եւ այդ ընթացքում պետք է հասկանալ, Հայաստանը, հայ ժողովուրդը պատրաստ է արդյոք նոր
սառը պատերազմի պայմաններում հայտնվել ուրեմն թուրանական կամ այս ավտորիտար ինչ-որ մի բլոկի մեջ, հա, ճամբարի մեջ, որտեղ մենք 70 տարի ապրելով այդ կոնցլագերում հիմա նորից պատրաստ ենք արդյոք հայտնվել այդտեղ, թե այս օգտվելով են իսկապես նոր վիճակներից, որը առաջանում է հարավային Կովկասում Եվրոպական Միության մուտքով, փորձել ազատագրվել։ Պատկերացնում եք, եթե 1920 թվականին հայ ժողովուրդը գիտակցեր, որ իր բանակով պետք է կանգնի գարձում և այդ փոքր զորագունդը, որը որ գրավեց թուրքական, զիջում էր, չէ, իր ամեն ինչով մեր հայկական բանակին, բայց քանի որ բոլշևիկյան ուրեմն քարոշչությունը, որը տեղի ունեցավ 20 թվականին, քայքայեց հայության դիմադրության ոգին, և մենք փաստորեն հայտնվեցինք 70 տարի այդ կապանքների մեջ, և մենք կարող էինք ունենալ անկախ երկիր և այդ դիմադրությունը, ինչպես Ֆինլանդիան արեց, տեսանք, Ֆինլանդիան անկախությունը ստացել է Հայաստանի հետ նույն ժամանակ, 18 թվականին, որ ասեմ ֆինները մեծ ժողովուրդ են քանակով, չէ, մեծ չափ ժողովուրդ են, ավելի փոքր անգամ, բայց տեսակ, չէ, Ֆինլանդիան ուր հասավ, մենք ուր հասանք, որտեղ մենք ընկանք, ինչպես Հյուսիսային Կորեան ընկավ մի ուրիշ ճամբար, Հարավային Կորեան ընկավ ուրիշ տեղ, նույնը հիմա նոր հնարավորություն է, արդյոք մենք ընտրելու ենք Հյուսիսային Կորեայի ճակատագիրը, բայց այս անգամ թուրանի կազմում կամ ռուսական թուրանի կամ թուրքական թուրանի, ինչ տարբերություն, կամ հակառակը, մենք այսօր մեր մեջ կգտնենք այն ուժը, այն հոգևոր մղումը, որը մեր քաղաքակրթական իմաստով մեզ լրիվ ուրիշ ուղեցիր կհանի։ Վրաստանի իհարկե մենք էլ կարող ենք զարգացման նման ճանապարհ անցնել, և ինչու՞ չէ նպատակություն ունենալ։ Ինչու՞ է այդպիսի կարծիքը։ Լավ չհասկացա, կկրկնեք հարցը։ Ասում եմ, Վրաստանի օրինակը ցույց տվեց, որ մենք էլ կարող ենք նրանց նման ճանապարհ հարթել Եվրոմիություն դեպի Եվրոպա, դառնալ այդ ընտանիքի լիարժեք անդամ և, ինչպես ասում են, դուրս գալ բոլոր այն փականքներից, որում հայտնվել ենք։ Հիմա Եվրոպական Միությունը փաստորեն գալիս է Հայաստանի սահմաններին է հասնում, ընդամենը այդպես պետք է ասել, այն խոսակցությունները, որ Եվրոպացիները կամ արևմուտքին մենք պետք չենք, մենք ոչ մեկին պետք չենք, այդ ռուսական քարոշչությունը, 5-րդ Շարասյան, ակնհայտորեն սուտ դուրս եկավ, չէ, հասկանալի է, որ հայերի գեղեցիկ աչքերի համար չի արվում այդ պրոհայկական այս վերջի հայտարությունները կապված Արցախի հետ եվրոպական այս վեհաժողովի ժամանակ, այն պատժամիջոցների մասին խոսակցությունները, որ Ադրբեջանի նկատմամբ հեռացում Ադրբեջանի այդ Եվրոպայի խորհրդի տարբեր մարմիններից, սա արվում է, որովհետև եվրոպական, գիտեք, այստեղ մենակ Ֆրանսիան չի, այստեղ եթե ուշադիր նայեք, գերմանացիների դերը այս վերջի հեռացման հետ կապված Ադրբեջանի եվրոպական վեհաժողովից հենց գերմանացիների նախաձեռնությունն էր։ Այսինքն, այստեղ համաեվրոպական շահեր կան, և այդ շահերը համընկնում են հայ ժողովրդի շահերի հետ, այդ քիչ էլ է պատահում պատմության մեջ, որպեսզի այդպիսի բարենպաստ պայմաններ ստեղծվեն Հայաստանի և հայ ժողովրդի համար։ Իսկ դրա համար մեզ ինչ է պետք, որ մենք կարողանանք օգտվել ստեղծված նման հնարավորությունից, ինչ պիտի արվի, և մասնավորապես ազգային ժողովրդավարական բևեռը ունի ծրագիր։ Նայեք, տեսեք, այն ինչ որ մենք խոսում ենք արտաքին բարենպաստ պայմանները, սրանք անհրաժեշտ պայմաններ են Հայաստանի նոր որակի պետություն դառնալու համար, բայց սրանք բավարար պայմաններ չեն, առանց ներքին մղման, առանց մեր ժողովրդի իսկապես քաղաքական կողմնորոշումը փոխելու ներքին, հնարավոր չի, որտեղ դու որպես բարեբախտաբար ցավով եմ նշում, բայց Արցախի կորուստը, որը տեղի ունեցավ, փաստորեն ժողովրդին արտնացրեց անգամ Արցախի ժողովուրդը, որը հիմա ուրեմն Հայաստանի այս հանրապետության տարածքում է գտնվում,
ինքը այլևս հասկացա, որ պաստորեն այն հույսերը, որ փայփայում էին իրենք կապված Ռուսաստանի հետ, լրիվ պաստորեն Ռուսաստանը ցույց տվեց իր իրական այսօրվա իշխանությունը, ցույց տվեց իր դեմքը, եւ այլևս ոչ ոք ոչ մի հույսեր չի կապում Ռուսաստանի հետ Հայաստանում, անգամ արցախցիները, որ այդքան հույսեր ունեին. Հիմա այդ պայմաններում սա լավ հող է, որպեսզի հաջորդ քայլը լինի, հաջորդ քայլը պիտի լինի հավատալ սեփական ուժերին, որ այո, այն կորուստը, որ մենք ունեցել ենք Արցախում, տարածքային, մարդկային եւ այլն, ավելի կարևոր մի կորուստ ենք ունեցել, դա մեր դիմադրության կամքի կորուստն է, մենք պիտի այդ կամքը վերականգնենք, որ մենք վերադառնալու ենք Արցախ, որ այն սխալները, որ գործել ենք 30 տարի որպես ժողովուրդ, մենք կարող ենք սրբագրել, այո, սրբագրել այդ սխալները, եւ նոր իսկապես հանրապետությունը իր նոր սահմանադրությամբ, որը անհրաժեշտ է ստեղծել, պիտի այլ հիմքերի վրա լինի, հիմքեր, որոնք հենվում են հայկական հարցի լուծման վրա, որովհետև այդ հայկական հարցից հրաժարումը, որը մենք տեսնում ենք այսօր, իբրև թե հանուն Թուրքիայի հետ կարգավորման, պարտվողականության ընդամենը արտահայտությունը, որովհետև մենք դրանով ոչ թե կարգավորում ենք մեր հարաբերությունները Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ, այլ գրգռում ենք իրենց ախորժակը անընդհատ մեզնից նորանոր պահանջներ դնելու։ Քանի որ միջազգային իրավիճակը հիմա փոխվում է ի վնաս թուրքական ճամբարի, մենք էլ պետք է հասկանանք, որ միակ ձևը կարգավորման եւ խաղաղության հաստատման հենց այդ ադրբեջանցիների եւ թուրքերի հետ, դա ռազմաքաղաքական հավասարակշռության վերականգնումն է։ Հիսա ռևանշիզմի այդ իրենց անունը, որ դրել են, հա, դա ոչ թե այդ բարի այն բացասական երանգները մենք պետք է հասկանանք, այլ այն դրական, ինչպես որ դեգոլը այդ կապիտուլյանտների հետ չհամաձայնվելով, սկզբից փոքրատիվ, հետո ամբողջ ֆրանսիական ժողովրդին կարողացան վարակել, բարձրացնել ոգին, կամքը դիմադրության վերստեղծել եւ վերանվաճել Ֆրանսիան։ Հիմա մենք նույն տիպի խնդրի առաջ ենք կանգնած։ Եվ ազգային ժողովրդավարական Բևերի ասածը հենց սա է։ Մենք ժողովրդավարական ուժ ենք, մենք պատկերացնում ենք Հայաստան որպես ժողովրդավարություն, մենք հասկանում ենք, որ Հայաստանի նոր սահմանադրությունը պետք լինելու, բայց մեր պատկերացումները այլ են երկրի ապագայի, որովհետև հնարավոր չի այդ ավտորիտարիզմից, որը մենք ժառանգել ենք այս 30 տարիներին եւ դրանից առաջ սովետական, մի վարկյանում անցնել ժողովրդավարության։ Պիտի անցումային ժողովրդավարության շրջան լինի երկրում, պիտի լյուստրացիա լինի, եւ միայն դրանից հետո պետք է լինեն այն սահմանադրական, նախ սահմանադրականության այսպիսով վերականգնում պիտի լինի երկրում, հետո նոր սահմանադրության փոփոխություններ պիտի լինեն։ Սա մեր մոտեցումն է, մեր այն քայլերի, որը պետք է արվի, այսինքն անցումային կառավարությունը, որը պիտի Հայաստանում ստեղծի, որոշակի մոբիլիզացիոն վիճակ պիտի լինի երկրում, որպեսզի մենք վերականգնենք խախտված հավասարակշռությունը տարածաշրջանում։ Իսկ դրանից հետո կզսպվի այն գիշատչի ախորժակը, որը իրենք պատերազմից հետո մեր թշնամիների մոտ առաջացել է, իրենք պատկերացնում են, որ Հայաստան անգամ չպիտի լինի, ոչ միայն Սյունիք չպիտի լինի, այլև Երևան չպիտի լինի, պիտի այստեղ արևմտյան Ադրբեջան եւ այլն լինի։ Այդ ախորժակները պիտի այն վերջնականապես իրենց մեջ վերանան։ Եվ դա միայն ատամներ ցույց տալով է լինել, ուրիշ ձև չկա, որպեսզի մենք խաղաղության հասնենք, այդ ատամները իրենք պիտի վախենան այդ ատամներից։ Եղավ, Ուկազյան, շնորհակալ եմ այսօրվա բացօրիչի համար, կարծում եմ մեր ունկնդիրները շատ հարցերի պատասխան ստացան ձեզանից, առաջիկա հանդիպումների ժամանակ փորձենք էլ ավելի զարգացնել բոլոր այդ տեսակետները, իսկ այսօրվա համար իսկապես շնորհակալ եմ, որ մեզ հյուրընկալվեցիք եւ մենք ձեզ հետ շատ կարեւոր հարցերի շուրջ խոսեցինք։ Սիրելի բարեկամներ, մենք հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Գարեգին Չուկազյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։